Կամավոր դառնալու համար կարևոր չէ ոչ տարիքը, ոչ սերը, ոչ էլ կրթությունը։ Ամենակարևորը մարդկանց օգնելու ցանկությունն ու կամքն է։ Հենց այս սկզբունքով է առաջնորդվում մեր հերոսը, որը երկար ժամանակ է ինչ ներգրավված է կամավորական գործունեության մեջ։ Կամավորությունը Անիի համար լոկ աշխատանք չէ, այլ կենսակերպ։ Նա կարողանում է հաճույք ստանալ իր աշխատանքից նույնիսկ այն դեպքում, երբ այն չափազանց բարդ է և լուրջ։ Դիտենք տեսանյութը, որը պատրաստել են Երանուհին և Թամարը։ Յուրաքանչյուր տարի աշխարհի տարբեր ծայրերից հազարավոր հայեր արձելում են մայր հայրենիք։ Հայրենիքի կանչն է, որ օվկիանոսից այն կողմ ապրող 22 ամյա Անիին բերել է Հայաստան։ Անի մեծացել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգում, այնտեղ ապրում նաև իր ընտանիքը, սակայն ծնունդով նա Հայաստանից է։ Ես Երևանում ծնվել եմ 89 թիվ ու 6 տարեկան էի, որ ընտանիքովս հետ եկանք Ամերիկա։ Գալուց առաջ շատ փոքր էի, չեմ հիշում, կարող ունեի, բայց չեմ հիշում ինչ տպավորություն ունեի Ամերիկայի մասին, մենակ որ, ասենք, հիշում եմ չէի ուզում գնալ, այդքան բան կարամ հիշեմ, բայց մենակ է դա, ու չէի ուզում գնալ, որտեղ տատիկս, պապիկս էին Երևան, հետո Ամերիկայում 6 տարեկանից մինչև 22 տարեկան սովորել եմ, դպրոց եմ գնացել։ Չեմ, շատ չեմ աշխատել, մեկ-մեկ որ մեծացա, մի քիչ մեկ-մեկ կաշխատել, բայց հետո 18 տարեկան դպրոցը ավարտեցի ու գնացի ինստիտուտ։ Մեր օրերում կրթությունն ու գիտելիքները կարևորվում են աշխարհի բոլոր անկյուններում։ Անին կրթվել ու դաստիարակվել Ամերիկայում։ 6 տարեկանից դպրոց է գնացել, ապա 17 տարեկան էր, երբ ընդունվեց համալսարան, իսկ այժմ Անին ավարտել է ուսումը և եկել է Հայաստան։ Նա մասնագիտությամբ գրող է։ Այս կայտար հայուին հատկապես շատ է սիրում հեքիաթներ գրել։ Հեքիաթները նրա հոբին են։ Հայաստան այցելությունը, սակայն, Անիի համար բնավ էլ հեքիաթ չէ, այլ լուրջ կշռադատված քայլ է, հստակ նպատակներով ու ցանկություններով։ Անիի առաջին անգամը չէ, որ Հայաստանում է։ Հայերենի երկրի հանդեպ ունեցած կարոտը նրան մի քանի անգամ արդեն բերել է Հայաստան։ Ես առաջ, որ Ամերիկայում էի ապրում, 4 անգամ եկել է Հայաստան։ Առաջին անգամ 13 տարեկան է, հետո 15, 18, հետո 20. 22 տարի առաջ վերջի անգամը, բայց հեչ Գյումրիում չէ եղել, մենակ Երևանում, ընտանիքս շատ ընտանիք ունեմ Երևանում, իրանց մոտ էի գնում։ Անին ասում է, Գյումրիի մարդիկ ուրիշ են, մանավանդ նրանք, ում հետ հիմա ապրում է։ Քաղաքի տեսած վիշտն ու աղետը չեն կոտրել մարդկանց բարի սիրն ու հոգին։ Ընտանիքը, որում ապրում է Անին, դարձել է հարազատ իր համար, մարդիկ այնքան ջերմ ու մտերիմ, որ թվում է, թե մի ամբողջ կյանք են անցկացրել միասին։ Երեխեքի չափ կապված է, երեխեքը իրան շատ-շատ է սիրում։ Անհամբեր սպասում են, թե Անին երբ պիտի գա տուն։ Իմանան դեր փոքր տղան էր։ Մանկապարտեզ գնա տատիկանի, Անին երբ է գալու, Անին գնաց, Անին թող շուտ գա։ Շատ լավն է։ Հա, Անին որ առանցին հանգարցենյակում գնում է կարդալու բա, ինքը վազելով գնում է։ Տատիկիսի տանեմ Անին, Անին ինչ անում։ Բա, շատ լավն է։ Շատ ջերմն է, երեխեքը շատ-շատ են սիրում իրան։ Բոլորն ապրում են յուրովի, իրենց սկզբունքներով ու իրենց հայացքներով։ Մարդկային ճակատագրերը տարբեր են, տարբեր նաև յուրականչուրի մոտեցումն ու ընկալումը, տարբեր են քաղաքակրթությունն ու արժեքային համակարգերը, բայց նույնիսկ այնպիսի ջրբաժաններ, ինչպիսին են հեռավորությունը ժամանակը, չեն կարող խատարել հայի կերպարն ու ոգին, ու նույնիսկ օվկիանոսից այն կողմ հայը պահպանում է իր նախնիների դրոշմ ու կնիկը, հայ լինելու պատվավոր կոչումը։ Չնայած ապրում Ամերիկայում, բայց նրա մեջ ներառվել է հայկական ավանդույթ, հայկական դաստիարակությունը, բոլորը հայկական են, նրանց ոչ մի տարբերություն չեն տեսնում որպես Ամերիկայում, շատ լավ աղջիկ է Անին։ Անինի հետ բերել է ֆոտոխցիկը, որը նրա ճանապարհի ընկերն է դարձել, ասում է, որ դա արվեստի պես մի բան է, դրանով Անին կերտում և պահպանում է հիշողություններ, կարողանում է տեսնել գեղեցիկը և մարդկային կյանքի փոփոխվող գույները, չէ՞ որ մենք չենք կարող հաղթել ժամանակը, բայց կարող ենք պահպանել հիշողությունները։ Անին սիրում է նկարել ճանապարհներ, քաղաքներ, երկրներ, մարդկանց, իսկ մարդիկ այնքան տարբեր են լինում։ Այստեղ Գյումրիում Անին կամավորական աշխատանք են կատարում Տիրամայր Հայաստան կենտրոնում։ Նա անգլերեն է սովորեցնում տեղի երեխաներին, փորձում է իր նպաստը ներդնել նրանց առօրյան փոքրինչ փոխելու գործում։ Մեկ-մեկ մի հատ քուիրալիս ունենք, ինքը փորձում է master's ստանա ու ինքը դասեր իր անգլերեն դասերին մոտաբերում, 2 ժամ մեկ-մեկ առավոտները իր հետ պարապում եմ անգլերեն, հետո երեխեքի հետ, մանկատան երեխեքի հետ, մեկ-մեկ հենց որ տեսակ
մեկի հետ եմ պահապում, մեկ-մեկ չորս հատ կան, նայածով, որ զբաղված չի գալիս ինձ մոտ։ Անին Հայաստանը եկել դեպի հայկ ծրագրով, որը սփյուռքահայ երիտասարդներին հնարավորություն է տալիս ճանաչել իրենց հայրենիքը, գալ տեղում ծանոթանալ այն ամենին, ինչ հայկական է, արորիայից մինչև մշակույթ ու կոլորիտ։ Եվ ամենահաճելին այն է, որ կամավորը հնարավորություն ունի իր կարողությունների չափով օգնել երկրին, այսպես ասած իր փոքրիկ պարտք կատարել նրա հանդեպ։ Յուրաքանչյուրի համար հաճելի է իրեն կարևոր զգալ, և առավել քան հաճելի է, եթե դու անհրաժեշտ ես երկրին։ Դժվար թե դրանից առավել գեղեցիկ զգացողություն լինի երիտասարդ կայտար ու կյանքով լի կամավոր որի համար։ Ուզում են գաս Երևան կամ Հայաստան, Գյումրի կամ սա Հայաստանում օգնես, կամավորություն անես ու իրանց մենակ հարցնում են, որ ամեն շաբաթ 30 ժամ կամավորություն անես։ Ես հայ եմ, մի քիչ ոնց որ պատկություն ունեմ, համե ավելի լավ է ստեղ իմ համար, ավելի լավ է, որտեղ ես հայ եմ, շփվում եմ, հայրենս կարամ օգտագործեմ ու կարամ օգնեմ, իմաստ է այդ էլի կամավորություն, կարաս օգնես, ուպսյա, այդ կարաս անես, այդ է, քո համար հերիք կլնի, իմ կարծենքով, ու իմ համար լինում է, հերիք կլնում շատ լանում։ Իհարկե Անին արդեն կարոտը մեծնողներին, Կալիֆորնիային, ընկերներին ու այնտեղի իր կյանքին։ Ինչպես եւ յուրաքանչյուր կամավոր, ով այս ծրագրով այցելում է Հայաստան, մեկ օր պետք է վերադառնա։ Իդեպ Անի կամավորության ժամկետը կավարտվի դեկտեմբերի 16-ին, իսկ մենք հուսանք, որ նա դեռ շատ անգամներ կգա Հայաստան։ Հայաստանում կամավորական շարժումը որպես գաղափար նոր է ծնվում, և հիմա ճիշտ ժամանակն է կազմակերպել կամավորական շարժումը և մարդկային ռեսուրսներն ուղղել այնտեղ, որտեղ նրանց անհրաժեշտությունը կա։ Կամավորությունը ունի ինչպես անհատական, այնպես էլ հանրային նշանակություն։ Ոգեշնչվեք և դարձեք հասարակության լիարժեք ու ակտիվ անդամ։ Դու կարող ես ծրագրին հաջորդիվ հետևեք Կիրակի ժամը 21-ին։ Իսկ մեր եթերաժամը ցավոք մոտեցավ իր ավարտին։ Ցտեսություն։